Բարև ձեզ, մենք այսօր գնացել ենք դասատուներով, երեխեքով գնացել ենք Ուրախության բալանին նայելու և այնտեղ ձեզ հիմա կպատմեմ ինչեր է եղել։ Աղջիկը ուզում էր կարդալ գիրքը և պատռեց Սոսնձով։ Սոսնձով ուզում էր կպցնել և չկարողացավ, պատռեց։ Դրանից հետո պապիկին կանչեց, ասեց՝ կարա՞ս կարդաս։ Պապիկը ուզեցավ կարդալ, չկարողացավ, տխրեց։ Դրանից հետո գնաց և աղջիկը ասեց, և ես մենակ մնացի։ ԵՒ Գլխարկա։ Գլխարկագործը մի հատ պլանշետի մեջ եկավ, պարեց, հետո դրանից հետո եկավ, ասեց՝ «Էй փոքրիկ, դու որտեղից եկար»։ Փոքրիկը, աղջիկը ասեց՝ կարա՞ս կարդաս իմ համար գիրքը։ Ծաղրածուն կարդաց և դրանից հետո ծաղրածուն չի կարողացավ կարդալ, որտեւ պատռած էր։ Ծաղրածուն Դրանից հետո ծաղրածուն ասեց՝ ո՞նց կարդամ, եթե պատռած է։ Դրանից հետո Դրանից հետո աղջիկը իմացավ, որ պետք է լավ բաներ անի, որ պապիկը ուրախանա։ Գլխարկագործին ասեց՝ կլինի դու մի բան անես, որ պապիկս ուրախանա։ Դրանից հետո ասեց՝ գլխարկով կուրախացնեմ։ Հա, պապիկը շատ ուրախացավ և եկան շունն ու կատուն։ Դրանից հետո Դրանից հետո գլխարկագործը դեմը կանգնեց և սաղ իրա կողքը։ Դրանից հետո աճող արեցին և փակվավ։ Վրա։ Այս ներկայացումը շատ լավն էր։